Բարև ձեզ, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի դեմոկրատական կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանին, բարև ձեզ, Պարոն Սարգսյան, 30-ամյա դեմոկրատական կուսակցություն արդյոք մասնակցելու է հերթական ընտրություններին, որոնք անցկացվում են արտահերթ ռեժիմով։ Մենք դեռ համոզված չենք, որ այդ ընտրությունները լինելու են, դա մեկ, որովհետև դա ընդամենը մի հայտարարություն է, որոշում չկա, մեկ, երկրորդը մենք ցանկություն չունենք մասնակցել մի այնպիսի ընտրություններին, որոնք կառավարելու են այսօրվա իշխանությունները եւ հատկապես Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ մեր համոզմամբ դա ամբողջ այն մեղքերը, որ իրենք կուտակել են այս 3 տարվա ընթացքում, դա կստացվի, որ մենք իրենց լեգիտիմացնենք, այսպես ասած, այս ընտրությունները։ Բայց եթե հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշ քաղաքական ուժերը միանգամից հայտարարեցին, որ անպայման մասնակցելու են եւ հիմա էլ հերթ են կանգնել, նոր կուսակցություններ են ձևավորվում, չգիտես, բոլորին թվում է, թե կուսակցություն ստեղծելը դա խաղուպար է։ Դե եթե փող ունեն, միգուցե։ Հա, եթե փող ունեն, դա ոչ նշանակություն չունի, կուսակցություն հասկացությունը իրենց համար դա բան չի, այդ գիտեք ինչ, այդ բիզնեսի մտածելակերպով, երբ որ մտնում են քաղաքականություն, անպայման տապալվում են։ Ես անգամ եթե հաջողված պրոյեկտներ կան, միայնույնն է դրանք տապալված են, որովհետև դա քաղաքական չի։ Քաղաքական են նրանք, ովքեր իսկապես իրենց սկզբունքներին համապատասխան շարժվում են մինչև վերջ գաղափարին համաձայն։ Բայց ԲՀԿ-ն երկրորդն է, հաջողված պրոյեկտ չի կարելի։ Հաջողված պրոյեկտը միայն այնքանով, որքանով ինքը երկրորդն է, բայց ես հիմա չեմ ուզում այդ քաղաքական ուժին քննարկել, որովհետև եթե այդպես էր, ուրեմն պետք է սկզբունքը պահպանվեր եւ այս ընտրությունների իրենց դիրքորոշումից էր կախված, կլինեն այս ընտրությունները այս իշխանության օրոք, թե չեն լինի։ Այսինքն հնարավորություն կար այդ 17 ուժերի ձևաչափում հասնել նրան, որ այս իշխանությունը չանի ընտրություններ, բայց նրանք շտապեցին եւ համաձայնեցին։ Միանշանակ, եւ բացի դրանից այս իշխանությունները կարող էին մասնակցել այն մյուս արտահերթ ընտրություններին, բայց ժամանակավոր կառավարության կարիքը անհրաժեշտություն է եւ այսօր հաշվի առնելով այն մթնոլորտը, որում մենք հիմա ապրում ենք, այս մթնոլորտում անցկացնել ընտրություններ, դա նշանակում է ավելի խորացնել այն բոլոր արդեն խնդիրները, բոլոր այն հարաբերությունները, որոնք ստեղծված են։ Մենք հոգուր չենք, բոլորս էլ հասկանում ենք, չէ՞, ինչ վիճակ է, պարակտված վիճակ է ժողովրդի։ Հասկանալի է, դուք մասնակցեք, դուք դե ասացիք, որ չեք պատրաստվում մասնակցել։ Չէ, մենք պատրաստվում ենք մասնակցել ընտրություններին ընդհանրապես։ Բայց ոչ այս ընտրություններին։ Մենք կուզենայինք, որպեսզի այսպիսի ընտրություններ այս իշխանությունների օրոք չլինի, մենք ուզում ենք, որպեսզի լինի ժամանակավոր կառավարություն մասնագիտական մակարդակով օժտված, որից 6-8 ամսվա ընթացքում կարգավորվի իրավիճակը հանրապետությունում մթնոլորտի տեսանկյունից, հստակեցվի մեր բոլոր խնդիրները, համազգային խնդիրներ են մեր առջև դրված, որից հետո կարելի արդեն գնալ գաղափարական մրցակցության, որովհետև մենք ուրիշ ելք չունենք, մենք պետք է ծրագիր նշենք, որով մենք դուրս ենք գալու այս իրավիճակից։ Իսկ որևէ ուժի կպաշտպանեք, եթե դուք անձամբ ձեր կուսակցություն չմասնակցի։ Մենք ոչ մեկին չենք պաշտպանի, որովհետև այս սկզբունքը խախտված է, մեզ համար դա արդեն խնդիր է, բայց մենք կմասնակցենք, որպեսզի մեր խոսքը գնում է նաև հայահավաք գաղափարախոսության մասին, որը շարժում է արդեն, և մենք այդ կառույցը օրորի պետք է ավելի հզորանա եւ նայել է մասնակցելու այլ արդեն ֆորմատով, որին մենք լդեր կասենք։ Հասկանալի է, դուք 17 ուժերի այդ ֆորմատում շատ կարճ ժամանակ եք եղել, ինչու երկար չմնացիք, որովհետև կար մի շրջան, դա հատկապես դեկտեմբեր ամիսն էր, որ բավական թափ էր հավաքել այդ շարժումը, և գիտեք ինչն էր պատճառը, դուք չառաջադրեցիք, հա, Վազգեն Մանուկյանի թեկնածուն չպաշտպանեցիք։ Չէ, դա մինչև էդ էր, առաջի փուլում շատ ավելի վաղ էր դա։ Առաջի փուլում մենք, երբ որ խոսքը գնում էր արդեն, որ պետք է գնալ պահանջել հրաժարական, մենք որին միանշանակ համաձայն ենք եւ կառավարության եւ հատկապես վարչապետի, բայց մեզ շատ կարեւոր էր, թե դրանից հետո ինչ քայլեր են լինելու, ինչպեսի ծրագիր ենք մենք բոլորս միասին իրականացնելու։ Այ այդտեղ էր, որ առաջացավ որոշակի այսպես մտահոգություն, ասեմ, բայց նպատակի տեսանկյունից մենք հիմա էլ ենք նույն նպատակին, և մենք մասնակցել ենք
իրենց կազմակերպած հանրահավաքներին։ Հիմա ստացվեց այնպես, որ պաստորեն այդ անդիմադիր ուժերի նպատակը չիրականացավ, Փաշինյանը չառածավ եւ ավելի նայ կազմակերպում այս ընտրությունները։ Ինչու այդպես ստացվեց բանսակցիան։ Ինչ խնդիր եք դուք տեսնում, որ պաստորեն պատերազմից հետո երբ այդքան շոկային իրավիճակ էր, երբ հասարակություն բավականին գրգռված էր, այս ձևաչափը այն աջակցություն չստացավ, որ դրված խնդիրներն հաս Պաչառները շատ են, բայց ես հիմա անդրադառնամ մի հարցին, որից հետո նոր կանդրադառնանք այդ խնդիրներին։ Ուրեմն տեսեք, դեռ պարզ չի, որ լինելու են այդ ընտրությունները։ Դե երեք ուժեր համաձայնվել են։ Չէ, հարցը դա չի, խնդիրը դա չի։ Ինքը ընդամենը հայտարարել է, բայց ըստ սահմանադրության կա լրիվ ուրիշ կարգա, ուրեմն համակարգ, որը պետք է գործի։ Ինքը վերջապես ընդամենը վարչապետ է այսօր։ Եվ այդպիսի որոշում պետք է կայացվի ազգային ժողովի կողմից, նախագահան պետք է նշանակի, վերջապես ազգային ժողովը պետք է լուծարվի, մի շարք գործողություններ կան։ Եվ հիմա ես լրիվ համամիտ եմ այն գաղափարին, որ իրոք նա իրավունք չունի ժամանակավոր անգամ լինել վարչապետ։ Դուք ասում եք իրավունք չունի, բայց որևէ մեկը չկարողացավ նրան պարտադրել։ Այդ ուրիշ հարց է, հիմա մենք դրան էլ կանադառնանք, ինչ է նշանակում պարտադրել հարցը։ Ինչ վերաբերում է, թե ինչ եղավ, որ պարտությունից հետո, այդ խայտառակ պարտությունից հետո չհաջողվեց նրանց հրաժարականին հասնելը։ Այստեղ պատճառներից մի քանիսը ուղղակի կարել է նախանշել։ Առաջինը, որ չկար ազգային այսպիսի մի միասնություն, գնահատելու, թե ով էր ինչի համար պատասխանատու։ Որովհետև մեղավորները շատ էին։ Այո, որովհետև մեղավորները շատ էին։ Առաջին հերթին, ուրեմն, եղավ այն, որ ովքեր որ համաձայն էին, որ այսօրվա իշխանությունն են պատճառը, նաև գտնում էին, որ նախկինները իրենց մեղքի մեծ բաժինն ունեն, և չուզենալով նախկինների վերադարձը, դա դարձավ մի հատ ամբողջ շարժման գնահատական, չուզենալով այդ նրանց վերադարձը, ամեն ինչ համաձայնվեցին, որ լինի սա, այսինքն չարյած փոքրագույնը, այսպես ասած, իրենց պատկերացմամբ, մեր պատկերացմամբ, մենք ոչ նախկինն ենք, ոչ ներկան ենք, մենք պետք է լինենք ապագան։ Այսինքն այն ուժերը, որոնք պատասխանատվություն չեն կրել նախկինների հետ միասին, և որոնք, որ իսկապես կարող են այս վիճակում համախմբվել, դեռ ցավոք սրտի, դեռ այդ ճանապարհին են, դեռ համախմբված չեն։ Երկրորդը, ժողովուրդը չտեսավ ոչ թե այսպես կոչված լիդերի, ասենք առանձին մի անհատի, այլ ժողովուրդը չտեսավ ամբողջ մի թիմ, այն ապագա կառավարություն, որը որ վերցնելու է իր վրա պատասխանատվությունը, կոլեկտիվ պատասխանատվություն։ Բայց հետաբղետ այսպես ուժեր են մասնակցում, ՀԿ, ԲԿ, Դաշնակցություն, ի վերջո Վազգեն Մանուկյանն էր նրանց առաջնորդը, որը ուներ փորձ, հա, եւ տեսեք, Էլինորից մենք եկանք անհատին։ Այո, իհարկե անհատը կարևոր է, բայց այդ պարագայում անհրաժեշտ էր ունենալ ժամանակավոր կառավարություն, ձևավորված, որը որ ներկայացվելու է ժողովրդին։ Մեր հիմա այսօրվա սկզբունքը, որ եթե մենք գնալու ենք ընտրություններին, մենք անպայման ներկայացնելու ենք մեր ժողովրդին, ովքեր են, որ ստանձնելու են, որովհետև Մեսիայի գաղափարը պետք է դուրս գա ժողովրդի մոտ, Փրկիչ գաղափարը պետք է դուրս գա, մեկ անձը ոչինչ չի կարողանալ, ով էլ նա լինի, ծրագիր եւ համակարգ, միանշանակ պետք է համակարգը փոխվի, համակարգ փոխելու համար անհատը բավարար չի, բացի ներողություն, բացի դրանից, ուրեմն այդ անհատը, եթե մնալու է նույն լազորություններով, որը հիմա հոշտված է սահմանադրությամբ, ինչ տարբերությունով է լինելու, այդ լազորությունների վերաբաշխում էլ պետք է լինի։ Ինչ է կարծում, սա լինելու է ներհայաստանյան ընտրություն, թե արտաքին որոշ գործոններ կարող են ազդել։ Օրինակ տեսեք, այսպիսի գնահատականներ կան, արդյոք համամիտ եք, որ Ռոբերտ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը գնացին Ռուսաստանի Դաշնություն, և ըստ էության նրանք են այսպես Կրեմլի թեկնածուները ցանկալի, որովհետև երկուսն էլ զրույց ունեցան Պուտինի հետ, մեկը հեռախոսազրույց, մեկը անձամբ։ Ինչ է կարծում, այդպիսի գաղափարը ունի կյանքի իրավունք, թե ոչ։ Գիտեք, նրանք, ովքեր քաղաքականությունը ուղղակի պատկերացնում են զուտ այսպիսի արտակուստ, իհարկե կարող են ամեն ինչ մտածել։ Նրանք, ովքեր չեն ճանաչում ռուս ժողովրդին և ռուս ղեկավարներին, նույնպես շատ կներեք, այսպես պրիմիտիվ մոտեցումներ ունեն։ Այդպիսին չի այդ ամբողջը, հա։
Այսօր սովետական միությունը չի, քաղ բյուրոն չի, որը որոշում էր բոլոր մեր հարցերը, ես էլ մասնակից եմ եղել քաղ բյուրոյի, հա, մասն եմ կազմել։ Մենք այն ժամանակ լրիվ ուրիշ էր։ Հիմա ամեն մի երկիր իր շահերից է ելնում, եւ եթե շահերը համընկնում են ձեր շահերի հետ, ինքը կարող է ձեզ հետ միասին այդ ճանապարհը անցնել։ Հիմա այսօրվա դրությամբ այն ինչ որ հիմա կատարվում է, թողնենք հլա դեռ անձերին, հա։ Երբ որ այստեղ Հայաստանում արհեստական ձևով մի պետության դեմ, Ռուսաստանի դեմ հակառուսական այսպիսի մի քարոշություն է գնում, սա խոսում է մեր կներեք հիմարության մասին, որովհետև մենք իրավունքը չունենք այսօր որևէ մի պետության դեմ այդպիսի քարոզ կատարել, առավել ևս նրա, ում հետ որ մենք դաշնակցային հարաբերություններում ենք։ Նույնը չի կարելի Միացյալ Նահանգների, նույնը Ֆրանսիայի, նույնը Չինաստանի, Իրանի, այսինքն մենք հիմա կարիք ունենք, որպեսզի Հայաստանը ունենա ամենալավագույն հարաբերությունները այդ երկրների հետ։ Կան հանգամանքներ, որոնք մարդկանց հետաքրքրում է, սովորական քաղաքացուն հետաքրքրում է, տեսեք։ Ռուսաստանի Դաշնությունը այդ նոյեմբերի 9-ի հայտարարության տակ դրել է ստորագրություն, որի 8-րդ կետով գերիները պետք է վերադառնան։ Ասացեք, խնդրեմ, Ռուսաստանի Դաշնության նախագահը այնքան ազդեցություն չունի Ալիևի վրա, որ գերիների վերադարձի հարցը լուծվի։ Արդյոք Ալիևը այսպես կնդիմանա, հա, Պուտինի այն հորդորին, որ գիտես ինչ, եղբայր, այդ 8-րդ կետը պետք է իրականացնել, որովհետև դրված է ոչ միայն քո ստորագրությունը, այլև ես ձեզ լրիվ հասկացա, հիմա եկեք հարց տամ ձեզ, համեցեք, 8-րդ կետով գրված է, որ գերիները պետք է փոխանակվեն մեկ ամբողջական, եւ այս միջավայրը բոլորը բոլորի դեմ, հարց, Հայաստանի ղեկավարը, որը ուներ ընդամենը շատ ավելի քիչ գերիներ, շատ ավելի տասնյակ, քան Ադրբեջանը, ինչու միանգամից, այն էլ երկու հանցագործին էլ միասին հանձնեց Ադրբեջանին։ Միգուցե վստահել է Ռուսաստանի Դաշնության հեղինակությունը։ Այստեղ ոչ մեկ քաղաքականության մեջ, շատ կներեք, այստեղ վստահության խնդիր չկա։ Քաղաքականության մեջ կա հստակ հաշվարկ, եւ բոլոր սցենարները դուք պարտավոր եք տեսակցության մեջ ունենալ, եւ դուք պարտավոր եք այդ սցենարներին համապատասխան գործողություններ անել։ Սա խոսքը գնում է նրա մասին, ես միշտ ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք, մենք արել ենք ամեն ինչ, որ մեր շահերից բխող, որպեսզի դանենք։ Ինչ վերաբերում է հիմա դաշնակցին, առաջին հերթին ուրեմն մենք չենք կարել, մեկ, երկրորդը մենք չենք կարողացել համապատասխան լծակներ պահել մեր ձերքում, որպեսզի մենք էլ նրան պատասխան տանք իր ալեկտրության դեմ, եւ երրորդը հիմա ինչ վերաբերում է մեր դաշնակիցը, որը որ ստորագրել է այդ փաստաթղթի տակ։ Առաջին այդ փաստաթղթը խայտառակ փաստաթուղթ է, այնքանով որ իր դե արդեն դա գիտեմ, ես ասում եմ, սա ինչի համար, որովհետեւ ինքը բովանդակությամբ այդպեսին չեր կարող լինել, եթե այսօրվա ղեկավարը Հայաստանի դեռ դա ամսի 10-ին, հոկտեմբերի 10-ին կատարել են գործողությունները, որը իրենից պահանջում են։ Բայց ասացեք, խնդրեմ, ինչու Վլադիմիր Պուտինը այնպես ճանաչում, որ գերիներն Ալիևը վերադարձին։ Ես ձեզ պատճառներն եմ ասում, ես ասում եմ, դուք չեք արել այսքան բան, հիմա նա փորձում է իրականացնել, բայց այն մյուս կողմը, որը ունի արդեն իրան շատ ավելի լկտի է պահում, որտեղ իր դիմաց չկա ֆակտոր, ձեր TV-ի բանը օգտագործեմ, չկա ֆակտոր, Հայաստանը ֆակտոր չի։ Բայց Ռուսաստանը չէ գործում, պարոն։ Ես հասկացա, որ Ռուսաստանն է գործում։ Ռուսաստանը ամենից ձեր փոխարեն չի կարողանա։ Ոչ, մեր դաշնակիցն է, երաշխավորել է։ Ձեր փոխարեն անի, թե ձեզ հետ միասին անի։ Էս սա տարբեր բաներ է։ Պետք է աջակցի։ Ուրեմն, որ պետք է աջակցի, ուրեմն դուք պետք է պատրաստ լինեք, դուք ձեր գործողությունը կատարած լինեք։ Ես ոչ թե նրանց եմ հիմա պաշտպանում, ոչ մեկի, ես խոսում եմ պաշտպանում եք Ռուսաստանը։ Ես խոսում եմ, ոչ, ես խոսում եմ նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա իր ազգային միասնությունը, իր ղեկավարությունը, որը պահպանում է իր սուվերենությունը, որը ինքը ամեն օր հանձնում է։ Եվ դուք ուզում եք, որպեսզի մեր փոխարեն են մյուսն անի։ Այո, նրանք կանեն, բայց եթե դուք ունենայիք այնպիսի դիվանագետներ, այնպիսի բանակցող մարդկանց, որոնք նրանց հետ կարող են նստել եւ լուրջ բանակցել։ Պարոն Սարգսյան, դուք չհամոզեցիք, թե ինչու Ռուսաստանը այդքան է։ Ես կարող եմ ձեզ չհամոզեմ, բայց ես ձեզ ասում եմ հետեւյալը։ Նա գնացել է ուրեմն Պուտինի հետ հանդիպան, շպարգալկայով է խոսում նրա հետ,
նա գնացել է Ռուսաստան, չի կարողանում անգամ մեր Ռուսաստանը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը եւ այսօրվա դրությամբ ոչ մի ուրիշ կազ չկա, որը նրա հետ խոսի։ Ես էլ դա ասում եմ ձեզ, այդ առումով կարող է չհամոզվել, բայց ես ձեզ նույնը կարելի էր ասել Միացյալ Նահանգների նկատմամբ, կարելի էր ասել Ֆրանսիայի նկատմամբ։ Նրանք երաշխավոր չէ եւ խաղաղություն ունի։ Չէ, միրոպե։ Իսկ Միացյալ Նահանգները այսօր Մինսկի խմբի համանախագաններից մեկն է։ Բայց հայտարարության տակ չեն ըստ։ Կապ չունի դա։ Նա համանախագաններից մեկն է։ Նա պետք է կանգներ արդարության կողմնակից լիներ։ Ով ձայն հանեց, երբ որ մեր զինվորների այնտեղ գլխատում էին։ Ով, ո՞ր մեկը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները խոսեցին դրա մասին։ Կանգնեցին նրանք, պաշտպանեցին մեր շահերը։ Դե, դեն չի, դե, եթե դուք այն մյուսին եք ասում, ուրեմն սրանն էլ ասեք։ Դե, հիմա եկեք հաջորդ հարցին անդրադառնանք, արտաքին հարաբերություններով սկսեցինք խոսել, մյուսը։ Ադրբեջանի տարածքի արդյոք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, իհարկե ոչ, Վլադիմիր Պուտինը ասում է, որ Ադրբեջանի տարածքը միջազգային իրավունքի միջդեռ պատմական փաստ է, որ Արցախը ինքնորոշվել է, պարոն Սարգսյան։ Հիմա ձեր կուսակցությունը որևէ հայտարարություն արեց այս պնդման վերաբերյալ, հիշեցնելով, որ գիտեք, Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Ուրեմն Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը 30 տարվա ընթացքում փորձ է անում այս իշխանություններին, 3-4 արդեն իշխանություններին, բացատրել, որ ինքնորոշման իրավունքը դալադեռ իրավունք է, իրականացման առումով անհրաժեշտ է նարել այս քայլերը։ Մենք դա երկար պատմություն է, եթե ես սկսեմ դա ասել։ Որևէ մեկը չարեց այն, ինչ որ անհրաժեշտ էր։ Միջազգային իրավունքի տեսանկյունից, եթե Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել, որ Արցախի Հանրապետությունը անկախ է Ադրբեջանից, դուք ուզում եք, որ որևէ մի այլ պետություն դա ճանաչի։ Ինչ կապ ունի Պուտինը կամ այն մյուսը կամ ասեմ ձեզ, Մինսկի խմբի համանախագահը, իսկ Ֆրանսիայի նախագահը ճանաչել է։ Չի ասել այդպիսի բան, Մակրոնը այդպիսի բան չի ասել։ Ինչի ասել։ Ասել է, ճանաչել է, որ Արցախը Հայաստան է։ Չէ, Մակրոնը ի տարբերություն Պուտինին նշել է, որ կարգավորվածը պետք է այս պահին լուծվի, որպեսզի խաղաղություն լինի, իսկ դրանք էլ ասում են հետագա տարիներին կտեսնենք։ Ուրեմն Մինսկի խմբի համանախագահների գործնությունից ես շատ տեղյակ եմ, որտեղ մասնակցել եմ նաև այդ բանակցություններին։ Հիմա ձեզ ասում եմ, նրանք քննարկում էին Մադրիդյան սկզբունքները, որին համաձայնվեցին բոլոր այս իշխանությունները, իսկ այդ Մադրիդյան սկզբունքներին համապատասխան այնտեղ չկա, որ Ադրբեջանի կազմից դուրս է։ Ընդամենը խոսքը գնում էր նրա մասին, թե նրա կարգավիճակի հարցը ապագայում պետք է լուծվի։ Ես հարց էի տալիս բոլոր այդ նախկին նախագաներին, այդ ինչի եք հետաձգում այդ խնդիրը, չէ՞ որ դա է գլխավոր հարցը։ Ճանաչումը նկատի ունեք։ Ես ի նկատում կարգավիճակի հարցը, որովհետև եթե դուք չեք ճանաչել, որ Լեռնային Ղարաբաղի այս Արցախի Հանրապետությունը ձևավորվել է լեգիտիմ ճանապարհով, դուք ուրիշ ոչ մեկին չեք կարող այդ հարցում մեղադրել։ Դուք չեք ճանաչել, որ նա ձևավորվել է օրինական ճանապարհով։ Դուք չեք ճանաչել, որ նա օրինական ճանապարհով դուրս եկել Ադրբեջանի կազմից։ Դուք չեք ճանաչել, որ նա իրավասություն է ձեռք բերել, սուբյեկտայնություն է ձեռք բերել եւ այլ եւ այլն։ Հիմա դուք ուզում եք, որ ինչ-որ մի մասնավոր հայտարարության հիմա վրա մենք ամբողջ մեղքը գցենք։ Դա մասնավոր հայտարարություն։ Դա մասնավոր հայտարարություն։ Դա աջակցություն է Ադրբեջանի։ Դա մասնավոր հայտարարություն, այնքանով, որքանով դուք չեք ճանաչել ձեր իրավունքները։ Դուք չեք արել այդ քայլերը։ Եղբայր, հասկացեք մի բան, որ մենք եթե ինքներս մեր շահերը չենք, եթե չեք ճանաչել բանակցություններում Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը չեր տարվի։ Ուրեմն ինքնորոշման իրավունքը դեռ իրավունք է, նա իրականացնելու համար գործողություններ են դրել։ Իսկ ինքը դա եթե միայն Հայաստանը դա ճանաչել, պարոն Սերգեյ։ Չէ, մի րոպե, ես ձեզ ուրիշ բան եմ ասում, դուք ինչ։ Ասում եմ, դուք չեք ճանաչել, որ նա օրինական ճանապարհով դուրս է եկել Ադրբեջանի կազմից։ Հայաստանը ճանաչեց։ Չի ճանաչել։ Ենթադրեք, ճանաչեց, հետո։ Եթե դա ճանաչեր, այդ պարագայում նա գնում էր միջազգային այդ իրավունքին համապատասխան, Մինսկի խմբում ներկայացնում էր այդ հարցի էությունը։ Դուք առ այսօր հարցի էությունը միջազգային իրավունքին, դուք ճանաչել եք, ինչ գործ ունեք այստեղ, բանակցությունները ավարտված են։ Ես ձեզ ասում եմ հետևյալը, դուք փաստաթղթային բազա եք ստեղծում, իրավական փաստաթղթային, ինչը մենք արել ենք մեր ի պաշտպանություն Արցախի Հանրապետության կազմկոմիտեով, ամբողջ մի այդ այսպիսի բազա ունենք, որով դուք այդ բազայով դուք գալիս եք եւ Մինսկի խմբի համանախագաներին ներկայացնում եք, ասում եք, եթե մենք
ուզում ենք միջազգային իրավունքի նորմերից ելնենք, ապա մենք պետք է շարժվենք այս փաստարկների հիման վրա։ Իսկ դուք հիմա ինձ ասում եք, եթե ճանաչեր ինչ կլիներ, դուք չեք ներկայացրել այն, ինչ որ հիմք կարող էր դառնալ, որ մյուս պետությունները նույնպես դրան համապատասխան լինեին։ Մյուս պետությունները ուզում են ճանաչել Հայաստանին, այս ուզենալով չի, դուք պետք է ներկայացնեք։ Դուք պետք է ներկայացնեք, որ նա իմանա ինչի հիմա վրա է ճանաչում։ Ինքնորոշման իրավունքի հարցը բանակցությունը մշտապես եղել է։ Ինքնորոշման իրավունքը դուք նորից կրկնում եք, ես նորից եմ ասում, դա իրավունք է։ Իրավունքը իրականացնելու համար ձեզնից պահանջվում են համապատասխան հիմնավորումներ։ Այդ հիմնավորումները չեք ներկայացրել միջազգային հանրությանը։ Ազգերի ինքնորոշման իրավունքը հիմնավորում չի, որ կոնֆլիկտների լուծման սկզբունքներից։ Դուք պետք է հաստատեք, որ դուք իրավունք ունեք դրա։ Դուք ախր ասում եք միայն նրա համար, որ ասեք, դուք տեսնում եք Լեռնային Ղարաբաղը որպես ինչի՞ չէ ճանաչում Հայաստան, ասում եմ, որ մենք ճանաչենք, ուրեմն այդ պարագայ պատրաստ կլինի։ Ես բանակցությունների ժամանակ նախկին իրենց արտգործնախարարի հետ, Տոֆիկ Զուլֆուգարովի հետ, ես իրեն հարց տվեցի, որ շատ խոսեց տարածքների մասին, հիմա ես դա էլ կասեմ։ Ասեցի, եթե դուք հաղթած լինեիք, դուք մեզ հետ բանակցելու եք, ասել ոչ, դուք ինչ եք մեզ հետ բանակցում, հաղթել եք, լավ եք արել, դե գնացեք մի բանակցեք։ Չենք կարող։ Հա, չենք կարող, իրենք կարողացան։ Հիմա տեսեք ինչ վերաբերում է տարածքների հարցը, մենք եթե նրանք տարածքներ են ասում, այս բոլոր նախագաներն էլ, այսօրվա ղեկավարն էլ ասում էին, որ իբր թե մենք տարածքները պիտի տայինք, որպեսի կարգավիճակը հաստատվեր։ Հարց ենք տալիս, իսկ հայկական տարածքների համար դուք չեք կարող հարց բարձրացնել։ Չէ՞ որ մենք ունեինք այնտեղ Գետաշեն, Մարտունաշեն, Շահումյանի շրջան, վերջապես Նախիջևանի խնդիր, բայց այդ տարածքը մենք դնում էինք այդ բանակցությունների ժամանակ, դա բայց իհարկե ռուս-ամերիկյան ուրեմն այդ տանդեմն էր կազմակերպել այդ բանակցությունները, 6 տարի մենք նրանց հետ երբ որևէ մի հարցում մենք տանուլ չենք տվել այնտեղ։ Հայկական կողմը որևէ մի հարցում, եւ նրանք անընդհատ խոսում էին այդ տարածքների մասին, երբ որ մենք ասացինք, լավ, տարածքներ, տարածքներ, դե այդ դեպքում բարի եղեք, մեզ ասեք, իսկ այս տարածքների համար ով պիտի պատասխան տա։ Փախստականներ, բա 500-600 հազար հայ փախստականների համար ով պիտի պատասխան տա։ Բայց ընդունում եք, որ Ադրբեջանին հաջողվել էր այս տարիների ընթացքում միջազգային հանրություն կոչվածին համոզել, որ այդ 7 տարածքները իրենն են, Լեռնային Ղարաբաղը իրենն են, այս պատերազմը իր տարածքում է եւ ինքը լեգիտիմ։ Եթե դուք անգործությամբ զբաղվեք, նրանք իհարկե կարող են, նրանք այնքան սուտ ասացին։ Մենք զբաղված ենք նրանով, որ համարում ենք, որ մենք հաղթել ենք, թող իրանց գլուխը, այսպես ասած, ցավա, մենք համարյա մեր գործ տարել ենք, իսկ այս բանակցություններն դա ինչքան երկար ձգվի, ինչքան, այսինքն մենք այդ ընթացքում թույլ տվեցինք, որ Հայաստանը թուլանա եւ տնտեսապես եւ պաշտպանական տեսանկյունից, դրանք ավելի հզորացան եւ իրենք այդպիսի այդ քաղաքականությամբ եկան բերեցին։ Այն, որ ասում էինք մենք ոչ մի թիս հող, դրանք հակառակը մեր այդ նույն սկզբունքով այդ հողը վերադարձրին։ Երբ որ դու ասում ես, որ այդ հողերը մենք նախապատրաստել էինք, որպեսզի գնանք բանակցությունների արդյունքում կարգավիճակ ստանանք, Հայաստանի մարտավարությունը դա է եղել։ Դա հիմար մարտավարություն է, որովհետև դուք դրանով հաստատում եք, որ դուք ագրեսոր եք։ Փոխանակ ասեք, որ պատերազմի արդյունքն էր այդ տարածքների ձևավորումը։ Կարող ենք բայց այդ տարածքները չտալ։ Չէ, մի րոպե, Էլինորից եմ գալիս, ասում եմ, ես հարց եմ տալիս։ Դուք եթե չեք ասում, որ դա պատերազմի արդյունքն է, որը հրարել է Ադրբեջանը խաղաղ բնակության դեմ Արցախի, իրենք իհարկե ասում են, որ դա, դուք ասում եք, որ դրանք մեր կողմից գրաված կամ այսպես ասած ազատագրված էին, իսկ իրենք ասում էին գրաված։ Եղբայր, դուք հստակ պետք է ասեք, թե դա ինչ էր։ Նրանք պատերազմը հրարել էին, դուք կարողացել էին, մենք կարողացել էինք այդ տարածքները ազատագրել։ Եվ պատմականորեն, եթե ուզում եք, որ պատմականորեն խոսենք, այո, այդ դեպքում այնտեղ հայերի մեծ քանակությամբ ժողովուրդ է եղել այդ ժամանակ։ Հիմա հարց է առաջ գալիս, եթե դուք ուզում եք այդպիսի խնդիր լուծել, որ տարածքը հանձնեք դուք, բան, դուք տեսել եք այդպիսի բան, երբ որ Աղդամի ամբողջ շրջանը, ես այդտեղ անցել եմ ամբողջ պաշտպանական գծով, 120-ից 130 միլիոն դոլար էր ծախսվել, որպեսզի մենք պաշտպանենք նաև այդ տարածքները։ Եվ հիմա դուք առանց որևէ մի կրակոցի տալիս եք այդ ամբողջ թշնամուն։ Ադրբեջանցի ժուրնալիստը, որ գնացել էր, տեսել եք երևի այդ ռեպորտաժը, թուրք սպան ասում է, որ մենք որ ուզենայինք սա վերցնեինք, հազարավոր
Ուրեմն զոհեր էին ունենալու։ Բայց այնպեսիներ չէ՞ կահավորումը, որ կարողացան ճեղքել այն ամենը։ Չեն ճեղքել Աղդամում չեն կարողացել։ Չէ, ես գիտեմ որ Աղդամում։ Աղդամում որ ես այդ դրա մասին եմ ասում։ Այնտեղ պաշտպանական ամբողջ գիծ, իսկ այստեղ այս հենա դեռ պետք է բոլորը պատասխան տան եւ գեներալից է պետք պատասխան տա եւ վարչապետը պետք պատասխան տա այս ամբողջ պատմության վերաբերյալ, որովհետեւ մեր երեխաները, որոնք զոհվել են, հո չէին գնացել ուղակի զոհվելու, նրանք գնացել էին պաշտպանելու իրենց հողը։ Եվ հարց է առաջ գալիս, մի հատ էլ խնդիր է առաջակել։ Անգամ այդ խայտառակ կապիտուլյացիայի փաստաթղթով գրված էր, որ զորքերը պետք է մնան այնտեղ, որտեղ որ այդ րոպեին ստորագրել են։ Անգամ այդ էր գրված։ Ո՞վ ստիպեց հայերին հետ գալ։ Ինչի համար հանձնեցին այն հողերը, որոնք որ բացարձակ այդ րոպեին իրենցը չէր։ Դուք հայտարել եք, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում էր հանձնել Արցախը Վլադիմիր Պուտինն իր աշխարհակական շահերից ելնելով թույլ չտվել, հա, այդ ամբողջական։ Դա վելոցություն է, թե փաստերի փաստեր ունեք։ Որովհետև ինքներդ որոշեք։ Վերջիվերջով ամսի 10-ին ես դրա մասին արդեն ասել եմ մի անգամ եւս, որ ամսի 10-ին կար առաջարկություն, որ դիմեք Մոսկվա Պուտինին, որտեվ այնտեղ իրենք հայտարարեցին, որ 2000-ից ավել արդեն վարձկաններ կան Սիրիայից վերված։ Ամսի 10-ը հոկտեմբերը։ Հոկտեմբերի 10-ին, այո։ Որ այդեղ Դարիշկինը հետո հայտարարությամբ հանդես եկա, որ այնտեղ եկել են Թուրքիայի շնորհիվ 2000 առնվազն, ուրեմն այդ Սիրիայից եկած հաբեկիշներ, իհարկե։ Դա հայտարարվում է, որպեսզի դուք լսեք եւ դրա համապատասխան քայլ արեք։ Քայլը հետեւյալն է. Դուք դիմում եք Ռուսաստանի ղեկավարին եւ ասում եք միջազգային տերրորիզմի բուն է ստեղծվում այստեղ։ Իսկ միջազգային տերրորիզմի դեմ պայքարը ըստ միջազգային իրավունքի ցանկացած տարածքում կարելի է վարել։ Նրանք սպասում էին, որպեսզի Հայաստանը նամակով դիմի Մոսկվային։ Երկրորդը Ադրբեջանի տարածքում հակահաբեկչական։ Ադրբեջանի տարածքը չէ, Արցախն է դա։ Արցախ։ Չէ, Արցախի տարածքը։ Հորադիզում են, չէ՞, այդ մարդիկ։ Այո, այդ հենց այդ տարածքն է, որը մեր տարածքներն են։ Մնջևանից են կոմ պարոն Սարգսյան։ Ուրեմն, այնտեղ որտեղ ուզում են լինեն իրենք, միջազգային, եթե դուրս նույնը Սիրիայում եղավ, միջազգային տերրորիզմի բունը պետք է վերացվի։ Ռուսաստանն ուզում էր ահաբեկիչները ոչնչացնել, մեզ էր սպասում։ Սիրիայում ոչնչացնելու։ Սիրիայում Սիրիայի կառավարությունը իրենց դիմեց, որ նա գնացին իրավունք ստացան դրա։ Խոսքով բոլոր հարցերը մեղավորով մենք ենք, ռուսներն ուզում են մեզ։ Ուրեմն դուք ուզում եք, որպեսզի ես էլ ձեզ ասեմ, որ բոլոր հարցերում ռուսներն են մեղավոր, բայց եթե Ռուսաստանն ուզում են հակահաջողական գործողություն անել, բայց ես բացատրում եմ, դուք չեք ուզում ինձ լսեք։ Ասում եմ ամսի 10-ին այդպեսի հաղորդում եկավ։ Հետո դիմեցին, ասեցին մի հատ միգուցե դուք դիմումով կդիմեք։ Ինչ եղավ ամսի 15-ին, 16-ին 5 օր տևեց բոլոր բանակցությունները։ Դիմեցին միայն ուրիշ նամակով, թե իբր 1997 թվականի ուրեմն պայմանագրի հիման վրա եկեք քաղաքական կոնսուլտացիաներ սկսենք։ Նրանք էլ ասեցին հարգելիս, այնտեղ Արցախի մասին որևէ խոսք չկա։ Եվ այլ, եթե դուք էլ եմ կրկնում, հարցը դրված է միայն այնպես, որ մեկ ուրիշի վրա մեղքը գցել, դուք էլ ասեք, ես չկարողացա ոչ մի բան անեմ, իմ տունը ես չեմ կարողանում կառավարեմ, թող նրան գան կարողը։ Մեր հույսը մեր վրա պետք է դեմ։ Դե ուրա, ուր է։ Ուր է այն մոտեցումը, որ ոչ թե սևերի ու սպիտակների բաժանվի հայ ժողովուրդը, այլ միասնությունը ձևավորվի։ Մենք հիմա Հայկ Մարությանին կհարցնեք, վերջին հարցը Հայկ Մարությանին կհարցնեք, Հայկ Մարությանին ինչ կապ ունի։ Իր ելույթից հետո, չէ՞, սևերի սպիտակների թեմա։ Ես այդ հարցի հետ կապած միայն մի բան ունեմ ասելու, որ ապրիլի 24-ը այս տարի պետք է լինի իրականում ազգային միասնության օր։ Եվ մենք որպես հայահավաքի շարժում վեր խորհուրդը այսօրվանից արդեն սկսել է այդ գործունեությունը։ Եվ մենք լինելու ենք առավոտյան ժամը 10-ից սկսած հավաքական տեղը, եւ այնտեղ նաեւ մենք մտադիր ենք մեր բոլոր նահատակների նկարներով շարժվել դեպի Ծիծեռնակապեր, այո, պատերազմին այդ 5000-ի, որպեսզի մենք եւս մեկ անգամ հաստատենք այս զոհերը հենց այնպես չեն, նրանք եկել են պաշտպանելու մեր պետությունը։ Մենք այսօր պետք է սթափվենք եւ Սփյուռքի հետ միասին միասնական նորից բռունցք կազմենք, որպեսզի կարողանան մեզանից վախենան, հասկացեք։ Մեզանից, որպես հայ ժողովուրդ, հայ ֆակտոր։
Մեր քաղաքական ուժերը այդքան հասունություն ունեն հասկանալու, որ մեզ ոչ թե պարակտում ու թշնամանք է պետք, այլ համախմբում, թեկուզ մրցակցություն, առողջ քաղաքական մրցակցություն, բայց ոչ թշնամանք, իրար նկատմամբ հայհոյանք ու ատելության բռնության կոչեր չանեն։ Դուք որպես փորձառու քաղաքական գործիչ, իսկապես այդպիսի հույս ունեք այս իշխանապայքարի դրամատիզացիան վրա։ Ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը էլի նորից ստապվելու է եւ հասկանալու է, որ մենք ենք պարտավոր մեր երկիրը պահելու եւ զարգացնելու, եւ այդ տեսակետից այն քաղաքական ուժերը, որոնց մասին դուք խոսում եք, հիմա այսօրվա դրությամբ քաղաքականել չեն ցավոք սրտի։ Տեսեք, ես նայեցի, թե 10 կուսակցություն է ստեղծում, գործարար մարդիկ են ստեղծում։ Լսեք, գործարար մարդը գալիս է քաղաքականություն իր բիզնեսի հաշվարկներով, քաղաքականությունը բիզնես չի։ Քաղաքականությունում պետք է համապատասխան բոլոր ասպեկտները հաշվի առնվեն, որպեսզի դու կարողանաս կառավարես պետությունը։ Եվ այս տեսակետից էլ եմ ասում, քաղաքական ուժ կարելի է համարել նրանց, ով ոչ թե անուն է դնում ինչ-որ մի բանի, այլ գաղափարախոսությունն է իր շարժիչ ուժը, իր համապատասխան ծրագիրն է, որը վերաբերում է բոլոր ոլորտներին երկրի, և որը իսկապես ունի կառավարության թիմ։ Այսինքն, եթե դուք չունեք այդ ապագա կառավարությունը, ով է լինելու, դուք այդ պատասխանատվությունը վերստեն ձեզ վրա չեք կարող։ Դեմքուսի, եթե մասնակցի, արդյոք միութենական պետության գաղափար կառաջարկեք Ռուսաստան դաշնակցությանը։ Ոչ, ես ձեզ ասեմ, ես դրա մասին բացահայտ ասել եմ և հիմա էլ եմ կրկնում։ Խոսքը հետևյալի մասին է։ Մենք այսօրվա դաշնակից երկրի հետ, եթե ուզում ենք ունենանք ավելի հստակ հարաբերություններ, եղած պայմանագրային բազան բավարարում է, սա մեկ։ Երկրորդը, մենք որպեսի դառնանք անգամ այդպիսի թեկնածու, այդ էլ ձեզ ասեմ, դա պետք է նաև մենք մեզանից ինչ-որ մի բան ներկայացնենք, հո մենք չենք գնալու նրանց վիզին նստենք, որ նրանք էլ համարեն, որ եկել եք լավ է կարել, այդպիսի մոտեցում չկա այսօր։ Ինքնիշխանությունը, ինքնիշխանության պահպանումը սա ամենագլխավորն է, արժանապատվությունը եւ ինքնությունը պահպանելը սա գլխավորն է։ Որտեղ կուսակցություններ կան այսպեսի առաջ։ Ես գիտեմ, որ խոսակցություններ կան, բայց դա լրիվ ուրիշ բան է, եւ բացի դրանից մենք պետք է հասկանանք, որ այսօրվա դրությամբ մենք պարտավոր ենք այն կոալիցիան ձևավորենք, մասնակիցը դառնանք, որը այսօրվա այս Թուրքիայի եւ թուրքալեզու պետությունների միությունը ստեղծվել է արդեն մեր աչքի առաջ, ոչ թե միայն տանդեմն է, նրանք մեր դեմ են։ Մենք չենք կարող դա հաշվի չառնել։ Եվ այսօրվա այդ իրենց քիրվայության տրամադրությունները դրեք մի կողմ, մարդիկ ձեզ ասում են թշնամին դուք եք, մարդը այն լկտիությունը արդեն չգիտեմ ուր է հասել, Ալիևի ասում են Երևանն էլ, ամեն ինչն էլ մեր պատմական հողերն են, մենք փորձում ենք նրանց հետ ընկերություն անել։ Դուք հասկանում եք այս հիմարությունը։ Դրա համար խոսքը գնում է նրա մասին, ի՞նչ ձևով լինել այնպիսի մի միության մեջ, խոսքը ես երկրների մասին եմ խոսքը, դաշտային, ոչ դաշտային, լավ հարաբերությունները, որոնց շահերը այս հարցում համակրում են մեզ է, դա և Ռուսաստանն է, և Չինաստանն է, և Իրանն է, և Հունաստանն է, Կիպրոսն է, Եգիպտոսն է, այս ամբողջը պետք է հաշվի առնել, պետք է ամենօրյա դիվանագիտական աշխատանք տանել այդ ուղղությամբ։ Շնորհակալություն այս զրույցի համար, պարոն Սարգսյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի դեմոկրատական կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանին։